Երբ որ գացեր ժամանակը, դուք իրար ոտքեր լվացեք, այսինքն ունեցեք այն հոգեբանությունը, ունեցեք այն սիրտը, ունեցեք այն նվիրվածությունը, որ ես ունեմ, ես որ Տերս, ես որ Տեր եմ և Աստված եմ, ձեր ոտքերը լվացի, դուք պարտավոր եք այդ էությունը ունենալ։ Եվ նշանակություն չուն, եթե դուք որևէ մեկին պետք է ուղղեք, խրատեք, որևէ մեկի անմաքրությունները պետք է մաքրեք, դուք դա պետք է անեք ծնկաչոք, ոչ թե վերադասի հոգեբանությամբ, ոչ թե դիկտատորի կամ առաջնորդի կամ ղեկավարի հոգեբանությամբ, ոչ, սովորեք ինձանից, ես եվ Տերս, ինձ վարդապետ եք ասում, ինձ Տեր եք ասում, ես ծնկի եմ եկել ձեր առջև, ձեր ոտքերը լվալու։ Եվ եթե դու որևէ մեկին ուզում ես ուղորդել անախարտ աստվածապաշտության ճանապարհով, եթե ուզում ես միջոց դառնալ որևէ մեկի փրկության, ապաշխարության, վերստին ծննդի դարձի, եթե որևէ մեկին ուզում ես խրատես կամ հանդիմանես, ծնկաչոք արա դա, բացարձակապես ոչ մի վերապահում քո նկատմամբ չունենալով։ Սա ամենակարևորագույն դասն է, որ Տերը տվեց մեզ, որ մենք այդպեսի լինենք։